Դե ինչ, շարունակում ենք եթերը եւ շարունակում ենք թերևս մեր ամենասիրելի Այո, մոտեցավ այդ պահը, մոտեցավ խոհանոցի, ասելու խոհանոցում արդեն Անուշ այնտեղ է, պետք է ասենք բարի լույս Անուշ, ներկայացրու, թե ինչ ենք այսօր պատրաստելու, թե ինչ ես պատրաստելու, բայց մենք վայելելու ենք։ Բարի լույս սիրելի գործընկերներ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, այսօր պատրաստելու ենք շատ հետաքրքիր մի աղցան թեթև, որը վերջերս շատ արդիական է դարձել, տարբեր մարդիկ տարբեր ձևերով են պատրաստում, մի բաղադրիչ ավել, պակաս, իրենց արդեն փոխանցելով աղցանին, բայց մենք այսօր կպատրաստենք ռուկոլայով, պրոշուտոյով, ֆետայով, տանձով աղցան, որի համար ես արդեն կարագը դրել եմ թավայի վրա, մեզ պետք է կարամելիզացնել տանձը, այո, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի կարագը մի լավ հալչի, շաքարավազը կդնենք կարագի վրա, բայց մեզ մոտ շաքարավազը շագանակագույն է, պետք է որպեսզի շագանակագույն լինի եւ հիմա մենք կտրենք տանձը ու մի քանի կտոր այսպիսի գեղեցիկ հատվածները վերցնենք։ Արեցից չօգտվել եւ չհարցնել քեզ, բայց ասել է թե սակայն ինչ տարբերություն, ինչ գույնի է շաքարավազը։ Որն է տարբերությունը։ Գույնի առումով իր համը տարբեր է եւ ասեմ, որ իրականում սպիտակը շատ ավելի վնասակար է։ Ասում են այդպես։ Եվ ընդհանրապես ասում են պատահական չէ, որ այս հարցը հիմա բարձրաձայնում եմ օգտվելը վարույթից, որովհետեւ արդեն բավականին այսպես տևական ժամանակ է, որ շատերը խոսում են, որ սա ընդհանրապես մարքեթինգային հնարք է եւ իրականում որևէ տարբերություն սպիտակ եւ հստակ տեղեկություններ ունես, Դավիթ։ Կարծում ես, թե դա հստակ է։ Հստակ տեղեկություններ չունի։ Հստակ հիմա չեմ ասի, որովհետեւ ես դիտել եմ մի քանի հարցազրույց մասնագետների կողմից, որոնք ասել են, բայց ես ավելի խոր է, այսպես ուսումնասիրություն կկատարեմ, խոստանում եմ։ Դու ունես 2 օր ժամանակ։ Այո, մյուս եթերին երբ հանդիպենք Անուշի հետ, ես արդեն այսպես հիմնավորված, ստուգված տեղեկատվությամբ կվերադառնամ։ Որովհետեւ ես էլ եմ օգտագործում շագանակագույն շաքարավազը, մտածելով, որ այն ավելի քիչ վնասակար է։ Ես կարող եմ շատ արագ այսպես թռուցիկ շատ արագ ասել, որ կա այդպիսի միֆ, որ երբ նավերի միջոցով շաքարավազը տեղափոխում են, որոշ քանակությամբ շաքարավազ սկսել է այսպես գույնը փոխել խոնավության պատճառով եւ դառնալ այսպես շագանակագույն։ Բայց դա միֆ է, չէ՞։ Չգիտեմ, ասում են, որ այդպես է, եւ մարքետոլոգները լինելով շատ խելացի, որոշել են յուրահատուկ այսպես ուժ տալ այդ շագանակագույն գույնը փոխած շաքարավազին եւ վաճառել այն ավելի թանկ գնով։ Նա էլ հստակ տեղեկություն չէ։ Ես կստուգեմ։ Այո։ Եվ երկու մենք կսպասենք, ես եւ Անուշը կսպասենք, որպեսզի էլ ավելի հստակ իմանանք, թե որ գույնը օգտագործենք։ Ամեն դեպքում հիմա օգտագործում ենք սա։ Այո, շագանակագույն։ Որովհետեւ ընդհանրապես եւ թխվածքների մեջ շատ են օգտագործում, թխվածքը շատ ավելի կարծես թե համեղ է լինում, որովհետեւ ինքը յուրահատուկ բույրեր ունի շագանակագույն շաքարավազը։ Խոնավությունից արդեն եւ գույնն է փոխվում։ Երբ որ հնանում է, եւ գույնն է փոխվում, ամեն ինչ փոխվում է։ Շատ վատն է Դավիթը, կոտրում է մեր բոլոր հույսերը եւ այսպես ասենք մտքերը։ Որպեսզի մարքետոլոգների այդ հնարքներին չխաբվեն։ Բայց միգուցե դա մարքետոլոգային քայլ չի, մի րոպե։ Ահա, տանձը դրեցինք վրան, հիմա մի փոքր տապակվի եւ կավելացնենք նաեւ ջուր, որպեսզի ավելի այսպես դրսից կարծր կլինի, իսկ ներսում ավելի փափուկ կլինի։ Եվ հիմա մենք ռուկոլան, ընդհանրապես սիրում եք, որ ամբողջությամբ է լինում, թե կտրված է լինում։ Ես կտրված եմ նախընտրում։ Ես ոչ կտրված եմ նախընտրում։ Եկեք երկու կես անենք ուղղակի։ Մենք կանենք ոչ կտրված։ Ոչ, նա արդեն կտրեց։ Մեջտեղից։ Բայց երբ կտրված չէ, լուսինակն էլ հարմար չէ, չէ՞, շատ երկար են այսպես։ Շատ երկար է լինում, այս դեպքում մենք ուղղակի երկու կես կանենք, շատ չենք մանրացնում։ Ոչինչ ոչ քեզ ինչպես ասում եմ։ Եվ այսպես ափսեի հատակին դասավորում ենք։ Սա այն ամենաարագ պատրաստվող աղցաններից է, երբ գիտես, որ ընդամենը մի քանի րոպե է պետք հյուրերին դիմավորելու համար, շատ արագ կարելի է պատրաստել այս աղցանը եւ
Եվ երբեմն որպես ճաշի փոխարեն կարելի է պարզապես աղցանը պատրաստել եւ ուտել, որովհետեւ այնտեղ կա արդեն իսկ պրոշուտո, պանիր, այսինքն օգտակար եւ կշտացնող կարող ենք ասել։ Եվ ունենք նաեւ լորամիրգ եւ ունենք նուշ, յուրաքանչյուրն իր առանձին թե վիտամինները, թե հարուստ հետաքրքիր համերը փոխանցում է։ Իսկ պրոշուտոն էական է, ինչ տեսակի է, թե ցանկացած կարող է լինել։ Իսկ դու որ տեսակի պրոշուտո ես հավանում։ Ինչ է օգտագործում Անուշը։ Ես անկեղծ ասած որևէ տարբերություններ չեմ տեսնում այստեղ։ Ես գիտես ինչպես եմ ընտրում Անուշ։ Նայում եմ տեսնեմ բարակ է կտրված թե ոչ։ Այդ դրամաբանությամբ եմ նայում եւ ընտրում։ Ընդհանրապես միշտ բարակ է լինում։ Չէ, իհարկե գույնն էլ է կարևոր, բայց նաեւ լինում է հաստ կտրված, որը համեղ չի։ Պրոշուտոն պետք է լինի շատ բարակ կտրված, այնպես որ այո, բարակությունը կարևոր է։ Ես միշտ օրինակ դժվար եմ խանութներում ընտրում, որովհետեւ մոտ երևի 5-6 տեսակ տարբեր իտալական անվանումներով, տարբեր տեսակի, բայց ես եմ այդ տրամաբանությամբ։ Լավ, բայց արի այնուամենայնիվ Անուշին հարցնենք, թե ինչպես է նա ընտրում պրոշուտոն։ Հիմնականում կտրված հենց այդպես էլ բարակ լինում է, բոլորն էլ գրեթե բարակ են լինում։ Արտաքին տեսքից արդեն հասկանում ես, որը վերցնես։ Շրջում ենք երկու կողմից ենք տապակում։ Գույնը փոխում է տանձը։ Այո, իհարկե։ Այսպես շագանակագույն։ Շաքարավազի շնորհիվ արդեն յուրահատուկ գույն է ստացել։ Ահա։ Եվ մի փոքր փակենք, որպեսզի շոգե խաշվի։ Այդ ընթացքում մենք կպատրաստենք թանձրուկը, որի համար մեզ անհրաժեշտ է կիտրոն։ Սա ամենակարևորն է կարծում եմ աղցանի համար, հենց թանձրուկը։ Ման տեսնենք, թե ինչեր է օգտագործելու Անուշը թանձրուկի համար։ Այս անգամ շատ դասական է, որը որ շատ աղցանների համար հիմնականում օգտագործում են, ուղղակի կիտրոն, առատ, ձիթապտղի յուղ, աղ սև պղպեղ կլինի։ Ռուկոլայով աղցանների համար սա իդեալական է ուղղակի։ Հետաքրքիր որ դու թանձրուկը միշտ առանձին տարայի մեջ ես պատրաստում։ Ես երբ աղցան եմ պատրաստում, միշտ այդպես միանգամից զիթայուղն եմ լցնում, հետո կիտրոնն եմ, այսպես ասեմ, քամում եւ վերջ։ Եթե պատրաստում եմ աղցան, որը որ պետք է այսպես մատուցման ափսեի վրա հերթով դասավորվի, այդ ժամանակ միշտ ավելի հարմար է, երբ որ դուք առանձին եք պատրաստում, հետո ամբողջությամբ այո, տեղավորում եք աղցանի վրա, որովհետեւ համերը այդպես կարծում եմ ավելի ճիշտ կբաժանվի, կբաշխվի։ Ես միշտ հեշտացնում եմ իմ աշխատանքը։ Մի փոքր աղանենք։ Եվ կիտրոնի հյութ, ձետ, կիտրոնի հյութ, այո։ Այն ինչ հարկավոր է։ Այն ինչ պետք է, այո։ Սա ամենակարևոր բաղադրիչներն են, որ կարծում եմ յուրաքանչյուր աղցանին անհրաժեշտ է։ Մենք սա կդնենք մի կողմ։ Տեսնենք, թե տանձը ինչ վիճակում է։ Արդեն կարծում եմ պատրաստ կլինի, իհարկե կարող եք մի փոքր ավելի երկար թողնել, մենք քանի որ եթերի ժամանակը սահմանափակ է, շատ չենք թողնի, բայց արդեն լավ է, արդեն կարող ենք վերցնել ու գեղեցիկ դասավորել այսպես։ Ես բույրը այստեղից զգում եմ Անուշ Զգում Լուսին եք չի բույրը, զգում։ այո։ Ես փորձում եմ նրան խոսքերով փոխանցել։ Թե ինչ լավ բույր է։ Նկարագրում է այսպես բառ։ Չէ, համենայն դեպս տանձը արդեն շոկ է խաշված է եւ փոխել է իր գույնը։ Դա ակնհայտ է։ Եվ հետո վերջում պանիրն ենք, հա, երևի ավելացնում։ Այո, եւ պանիրը, պրոշուտոն, այստեղ կարելի է օգտագործել տարբեր տեսակի մրգեր։ Իդեպ թուզը նույնպես կարամելիզացնում են։ Կարող եք նաեւ ըստ սեզոնի տարբեր մրգեր օգտագործել։ Անջատենք։ Շատ համեղն է, բազուկով համադրությունը փորձել ես։ Ֆետա պանիրը, թարխունը եւ բազուկը։ Եվ դրան գումարում ես կարամելիզացված տանձը։ Ես չի ավելացնի կարամելիզացված տանձը, չէ, ես չի ավելացնի, ես չեմ սիրում։ Ֆանտաստիկ համեղ այդ համերի համադրությունը, ֆանտաստիկ է։ Հիմա դա էլ է շատ արդիական դարձել, Դավիթ, այդ աղցանը շատ լավ է, որ դուք սիրում եք, ուրեմն այս աղցանն էլ կսիրեք։ Հետևում եք տրենդերին, այո, բոլոր։ Ուրեմն այս աղցանն էլ կսիրեք։
Ահա, եւ պանիրը, ֆետա պանիրը ուղղակի փշրում ենք այսպես եւ տեսքն է շատ գեղեցիկ լինում այս դեպքում եւ պետք չի իզուր կտրել։ Երբ ես տեսնում եմ Անուշին խոհանոցում, թե ինչ հավեսով է ամեն ինչը կազմակերպում, պատրաստում, ես ամեն անգամ մտածում, այ այսօր պետք է գնալ տուն, մտնել խոհանոց եւ սկսել պատրաստել։ Իսկ սկսում ես պատրաստում ես, թե միայն մտածում ես դրա մասին։ Գիտես, երբ դուրս եմ գալիս այստեղից, արդեն ժամանակ է անցնում եւ մոռանում եմ եւ այո, երբ մտնում եմ տուն, այլևս այդ ցանկությունը չկա։ Բայց դες ինչ գեղեցիկ աղցան է։ Շատ գեղեցիկ, տեսեք ինչքան գեղեցիկ է։ Հիմա պրոշուտոն այսպես պատահականության սկզբունքով ինչպես պատահի, այսպես կարող եք շրջել ու դնել վրան։ Այս թեթև աղցանները հիմա շատ են օգտագործում մարդիկ, ոչ միայն ռեստորանում, նաև տներում։ Որովհետև իսկապես շատ արագ է պատրաստում, շատ պարզ է բաղադրատոմսը եւ վստահաբար եւ համեղ է եւ հագեցնող։ Դավիթ, դու տանը պատրաստում ես։ Շատ հազվադեպ, հիմա արդեն պիտի սկսեմ ավելի շատ պատրաստել, ես կփորձեմ այս բաղադրատոմսը։ Ես ամեն անգամ խոստանում եմ, չասում կփորձեմ, հետո մեղավոր եմ ինչ խոսք, հետո չեմ փորձում, բայց կանեմ եւ կլուսանկարեմ, որ երկուսից եւս մեկ բաղադրատոմս։ Այո, եւս մեկ։ Եվ նուշը մի քանի կտոր էսպես ուղակի առանց ինչ-որ կոնկրետ ձևի կտրտում ենք։ Նուշ ենք ավելացնում, ընդհանրապես աղցանների վրա շատ կարևոր է, որ որևէ ընկուզեղեն ավելացնել եւ նուշը այն հիմնական բաղադրիչն է, որ ես աղցաններին ավելացնում եմ։ Հիմնականում նուշը եւ հունական ընկույզը։ Եվ ունենք այստեղ լոռամիրգ։ Ահա։ Ավելացնենք նաեւ մի փոքր թթվաշություն կտա։ Լոռամիրգը, այստեղ փաստորեն ռուկոլան մի փոքր ավելի սուր համեր ունի, այսպես ասենք, թթվաշություն կտա լոռամիրգը եւ տանձը մի փոքր քաղցրություն կտա, պանիրը աղիություն եւ բոլոր համերն այստեղ կան։ Դա խոհարարներից եմ սովորել, որ անընդհատ ասում են համերի այդ մասին եւ հետաքրքիր է լինում, երբ որևէ ուտեստ այդքան տարբեր համեր են ունեն։ Միաժամանակ։ Ահա, հիմա ավելացնենք թանձ ժուկը։ Հրաշալի է ուղղակի, թե տեսք։ Հրաշալի տեսք ունի, այո, ախորժելի տեսք ունի, ասենց արդեն պատկերացնում ես, չէ՞, այդ համային։ Ես արդեն արագ ուզում եմ կամաց ավարտին հասնել այս էջը։ Դավիթ։ Արդեն ասել ահա, շնորհակալություն Անուշ, տեսեք, որքան արագ տևեց, ընդհանրապես ժամանակ չի պահանջում, այնպես որ հաստատ արժե փորձել, կարող եք նույնիսկ ռուկոլայի փոխարեն միքս կանաչի օգտագործել, ով ինչ կցանկանա կամ միրգը փոխարինել, բայց փորձեք, համտեսեք, վստահ եմ ձեզ դուր կգա Անուշ լինի։ Շնորհակալություն Անուշ, եւս մեկ անգամ։ Մենք գնանք փորձենք, սիրելի հեռուստադիտողներ, ճիշտ ժամանակն է, որպեսզի դուք լսեք լավ երաժշտություն, մենք վայելենք աղցանը եւ վերադառնանք։ Շատ արագ վերադառնանք։